Parkes Parkes Isus, Parkes Ingegnein Life, Suppoche Menkes, Lățeastă Cosido, Cozoluția pe Cosătuția Trece. Mengegnek Masquata Sot Holarul Pace, Mengegnek Văzălu Iegnaina, Mengegnek Lățelu Te Masquas, Coiegnein Arcațiam Danțelor Trece. Dumnezeu m-a scuciut de mascos. Vorbesc pe calma ca să o deșarjă la ragi, el vine la tanan de limește. Vorbesc Duh actul asmazes, el Duh actanak espan spens legea. Doasele se ric jomul de honarbi, abana garanti. Eu să într-un chesait. Consumul de Iisus Iamno, vorbesc Dumnezeu să-i steră legea. El hara orvesc, aleluia. Vorbesc tu ești mianche și marit asmață, vorbirea mea duisă. Mei, avadume kes Iisus, avadume te kohoskin, avadume gaina menimičor, duasele stelja. Avadume care ne vervas nerinte. Avadume kohoscă te nice vocita par vide, ierkire činko zampi. Vorbesc te ierkik nu ierkire kasne, văd kohoskin spine šuna kam čiansne. Cel voci catami. Vorbim hoscă de la femina. El înțai pe zici care se vorba mai echire, mai care se capciuncă. El îți va mai sobe, mai capciuncă. Că tare hoscă vor iei cu aceste. Vorbim dacă mi-am înțelege sau vor ameni cioriciunte că țachi. Vor ameni bande mascoască parauriconună. Vorbim iechik nu iechire comna, e mai n-ameni nici urme ca să urmec comna te. Doar să desai nici urmec. Benaniți berechiți. E mai să urmec unai chiar, e mai chiar că berele cosubză cherimenci. Menc benanțet, menc berel chestet. Vorbesc tu versnes benanțet de rău tagoțesc cu machii amat. E mai să urmă te. Amen, campinați în caiste. Campinația ca să duce să o sirune în chez, vorbim capa lumii cu pampinanele. Vorbim tu ești miarcă, aleluia. Vorbim tu voci mi bă acesta n-ai o mesă, mă e mai să lua o luame aici de rima stoață. Vorbesc egeleții, vorbesc cu mani. Menc borând să stărmia ban să spune-mi de zainele de michez. E hăntrumenc me haia stai e triamar. Hătrumek me saman ne diamante, hătrumek me nața diamante. Hătrumek me hajur diamante, un Duh harolves ne nește. Te nailmes, nail aia stami. Tu mes cu voci mele, găta e vormate. Tu amen me găhe darna, if cearcea navariți, e darna de michesi. Este într-un evaluație pe vorbesc cu țara. Vorbesc doar să le zici eu care nu mă pătrec, că te bine, aleluia. E mai să Iisus ce-am vedeți pe tincea ca ta lume șurgele. Vai spune cruz, un enchez. Un enchez, parțial arca, vorbim că tania spasne smer. Vorbim cu checiune care un enchez tania spas, vorbim la o amembat, vorbim n-am așa parola spasna, aleluia. E mai sote, orga. Vorbim para urmez medietul. Vorbim de că și-am cicara, tu cincea-mel, e de numele plin este. Vorbim col zor țărcă, medinața, menaschiama. Dare loc de, după acele speranță. Dare loc și-ți stăve gora și nerve. E bună de să ne copacă. E mai sororul, hei darmante. E paraolenches. Ce-și mai dasmați. E să nu mai vor putea să mă asculciunii la caciunii o gură sor care au avut ierghirte. Vorbeam de svecoi, mă asculțeam, e ciști vorășunele araci cale. E să-i sor campinația cu aracai, cu supul de Iisus Iamno, vedem e că ne țin cu acele, e mai smiama la ocă de, vorbim de canc, e mă trume mai asta nu, e mă dati ce-mi dus când am vedem. Same două, same
Տեր Աստված բնակության վայրը, որ դու օգնել ես եւ մեզ ծնունդ ես տվել այստեղ Տեր ջան։ Եվ ես խնդրում եմ քո կենդանի ջրերով լցրատել բացի Տեր այդ ջրորները, որպեսզի քո շնորհը տեսնի եւ ասելով կա ով ծառայա Տեր ջան։ Մենք փառք ենք տալիս քեզ եւ ասում ենք շնորհակալություն այսօրվա օրվա համար, որտեղ այսօր տոնն է Տեր։ Այսօր այն օրն է Տեր, որ դու թարավորվեցիր քո աշակերտների կյանքում, որ այլևս նրանք իրենց ուզածով չքայլեցին, այլ նրանք լցվեցին քո Սուրբ Հոգով եւ խոսեցին Սուրբ Հոգուց։ Եվ այսօր Տեր խնդրում եմ, որպեսզի ուղարկես եւ լցնես այստեղ Սուրբ Հոգու զորությունը Տեր, որ մենք այլևս մեզանից չխոսենք, մեզանով չքայլենք, այլ քայլենք քեզանով Սուրբ Հոգի ջան։ Որտեղ դու լցրել ես մեզ Տեր քո խոսքով, քո զորությամբ եւ այսօր օրն է, որ դու լինես փառավորված։ Հիսուս, Հիսուս, քո անվտանգը մեզ համար Տեր, որտեղ սատանան սարսափում այդ անունից, որտեղ նա գիտի, որ դու հաղթել ես, հալելույա, եւ այդ հաղթական հոգին թող այսօր Տեր կենդանանա մեր ազգի մեջ։ Քո Սուրբ Հոգով լցրա մեզ Տեր, որպեսզի մենք խոսենք եւ բոլորը հասկանան Տեր, որտեղ չի լինելու մի ազգ, որ չհասկանա այն լեզուն, որը դու կտաս Սուրբ Հոգի ջան ես։ Լցրա մեզ քո Հոգով։ Հալելույա։ Hallelujah. Today, moving I see, yes, you did. God, each and Աստված պատրաստել է վերինը մեզ համար։
Նա պատրաստել է ամպայությունը երկնային։ Նա պատրաստել է այն, ինչ որ աշխարհը չի կարող։ Փառք Հիսուսին։ Աշխարհը չի ճանաչում նրան։ Բայց նա ուզում է, որ մենք ճանաչենք իրեն։ Նա ասեց, չի ճանաչում, որովհետև նրա գործերը չանեն։ Բայց դուք կճանաչեք ինձ, որովհետև ես ձեզ հետ եմ։ Այսօր մենք պետք է ճանաչենք նրան, որ այստեղ է, հալելույա, որովհետև ամբողջությամբ Սուրբ Ոգին այսօր վերցվել է իր ձեռքերի մեջ եկեղեցին։ Գիտես ամենակարևորը որն է, որ մենք խոնարհվում ենք նրա առջև եւ ասում ենք, Տեր, ոչ թե մենք, այլ դու փառավորվիր։ Դու եւ միայն դու, հալելույա։ Եվ մենք եկել ենք քեզ փառավորելու եւ ասելու Հիսուս, դու ես մեր հովիվը, հալելույա։ Դու ես Տեր, մեր մխիթարիչը, մեր ուսուցիչը։ Հալելույա, Սուրբ Ոգի, հալելույա, Սուրբ Ոգի, ով Տեր։ Բայց ամենակարևորը մենք կարողանանք այսօր լինենք լցված Սուրբ Հոգով եւ խոսենք այն բաները, ինչ որ Տերն է ուզում խոսենք։ Ամեն։ Այստեղ է, որտեղ եթե մենք խոսենք այն, ինչ որ Տերն է խոսում, ապա մենք ունենանք այն բոլոր հաղթանակները, որը խոստացված է մեզ Աստծո խոսքի մեջ։ Հալելույա, ամեն։ Եվ այսօր մենք
գիտենք, որ ինչ իրավիճակա մեր շուրջը մենք տեսնում ենք այդ ամենը, բայց մենք երևույթներով չենք շարժվելու, մենք շարժվելու ենք հավատքով, հալելույա։ Ամեն։ Դու ուզում ես հավատքով քայլես։ Այսօր մեր հավատքի քայլելու օրն է, այսօր մեր հավատքով ապրելու օրն է, այսօր մեր արդարության օրն է, այսօր Սուրբ Հոգով լցվելու օրն է, հալելույա։ Եվ ես քեզ ասում եմ, ուզում եմ քաջալերել, եթե դու սպասումով եկել ես հանդիպելու նա ապա չի ուշանա, որտեղ նա կանգնած այստեղ քեզ սպասելով, հալելույա։ Եվ նա տեսնում է մեր սրտերը, նա քննում է մեր սրտերը, նա ամեն բան գիտի, մեր մտածելակերպը գիտի, դեռ մենք չխոսացած նա գիտի ինչ պետք է խոսենք, որտեղ նա այստեղ է իր մեծ զորությամբ եւ նա կենթանի Աստվածն է մեր, հալելույա։ Փառք Հիսուսին, ամեն։ Եվ քանի որ այսօր տոնն է, հա, ես ուզում եմ որ քո տոնական տրամադրությունը հիմա բացացնեմ, արեք մի փառատոն երթերցնենք, հալելույա։ Փառք Տիրոջ, ամեն, եւ սուզվենք այդ ջրերի մեջ, հալելույա։ Սուզվենք թե այո, փառք Հիսուսին, մենք այսօր ավելի հսոր փառաբանություն ունենք, ամեն, թող գա մեր, ամեն, հալելույա, սահմանակը գալա, որ պատրաստն է մեր փառաբանության խումբը, հալելույա, դու գիտեք, որ դրողը մեր հայկական գործիք է, ամեն, ես գիտեմ, որ դրողը նվարկում է սատանան սաղսատում, փառք Տիրոջ անվան համար, հալելույա, արեք վայելենք Տիրոջ ներկայությունը, հալելույա,
Բանական կնամադրության հանելուրա Տեր օրհնի ձեզ ավելի զորացնի Հավատում որ այսօր ինքը կլսվի Տիրոջ Այո եւ ամեն Դες երբ որ մենք հակարություն գրեցինք որ եկեք հավատվենք միասին խմելու Հալելույա Պենտեկոստը Դու գիտեք Պենտեկոստն ինքը շաբաթների տոնն է Հալելույա դա նոր տոն չէր դա հավիտենական կանոնով գրված տոն է որ Աստված դրեցի ժողովրդի հետ միասին 7 շաբաթ պետք է ժողովուրդը աշխատել, պետք է ամերային ինչ-որ ցանկանում հալելույա եւ 50-րդ օրը այն ամենը բերեին Տիրոջ առջև հալելույա։ Երբ որ իրենց գործերով եկան եւ բերեցին իրաց փառավանության խոսքը, իրենց զոհերը, իրենց ծանոթները Տիրոջ առջև հալելույա, պատերը փառավորվեց, որտեղ հենց այդ 7 շաբաթների ընթացքում էր որ Տերը ամրեց Իսրայելին եւ բերեցին Ասարի մոտ հալելույա եւ դա կանոնով եկավ եւ հասավ այն օրերը երբ որ Հիսուս հարություն արավ եւ ասեց սպասեք ինձ հալելույա ամեն սպասեք այն խոսքին որ երկնքից կտրվի ձեզ եւ այսօր այդ տոնը շարունակվում է անընդհատ հալելույա որտեղ երբ որ մենք պահում ենք այդ շաբաթները երբ որ այդ շաբաթների մեջ կոնարվում ենք ծոմ ենք պահում աղոթում ենք եւ Տիրոջը խնդրում ենք ապա գալիս է օրը երբ որ Սուրբ Հոգին իջնում է եւ իր զորությունը բերում է իր հետ միասին որպեսզի մեզ տա խոսք ասելու որ բոլորը հասկանան գիտես եթե քեզ այսօր աշխարհում շատերը չեն հասկանում իմացի որովհետեւ նրանք չգիտեն ասո խոսքը նրանք չգիտեն շատ բաներ որ ասո կողմից տրված են հալելույա բայց երբ որ Աստված խոսում քո միջոցով բոլորը հասկանալու են Այստեղ ես չկա մեկը երկրի վրա, որ Աստծուն չլսի, որովհետև Աստծո խոսքը երկսարիսուր է, երբ նա վերջնական իր նպատակին հասնելու է, հալելույա։ Փառք Տիրոջը, ամեն։ Ես ուզում եմ ինտեղ կարդամ Ելից գլխից, Ելից 19-րդ գլխից եմ ուզում կարդամ, հալելույա, այսօր շատ զոր օր լինելու, մենք այլելու Տիրոջ սուրբ ներկայությունը եւ նրա կողմից հալելույա։ Դա այստեղ մարդիկ ովքեր այսօր ուզում են լցնել Տիրոջ հոգով Փառք Հիսուսին, ես ասում եմ Տեր ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան, ես ուզում եմ լցնել քո սուրբ հոգով, հալելույա։ Եվ 19-րդ գլխի առաջին խոսքից եմ ուզում կարդամ, երրորդ ամսումը Իսրայելի որդիները Եգիպտոսի երկրից դուրս գալուց հետո նույն օրը Սինայի անապատը եկան։ Այսինքն Ռաֆիդիմիցը չվեցին եւ Սինայի անապատը եկան եւ անապատումը բանակ տվին։ Եվ Իսրայելն այնտեղ Սարի դիմացը բանակ տվավ, հալելույա։ Եվ Մովսեսը վեր գնաց Ասոնով եւ Եհովան կանչեց նրան Սարից ասելով, հալելույա։ Ասա երկնքից, Աստված ոսկի ավարտի։ Նորից ասա այսօր, երկնքից, Աստված ոսկի ավարտի։ Դերեք ստե շատ հետաքրքիր է, որ Աստված խոսք տվեց Մովսեսին իր ժողովրդի համար։ Եվ եթե այսօր մենք Աստծո հետ կապ չունենանք, ապա ոչ մի խոսք էլ չենք ստանում։ Բայց ի՞նչն է մեզ կապում Աստծո հետ։ Մեր հնազանդությունը, խոնարհությունը, հավատը, մաքրությունը, սերը, սրբությունը, այն ամենը ինչ որ Տիրոջ կամքի համաձայն է։ Մենք մոտենում ենք Աստծուն ծառայելու սիրտ ունենալու, հալելույա, որպես զավակ ներկայանալու, որպես Աստծուն հաճելի մարդ լինելու։ Դու այստեղ ես։ Ասա Աստծուն հաճելի մարդ։ Մովսեսը Աստծուն հաճելի է, գիտես ինչի համար, որտեղ նա խոնարհվեց, հնազանդվեց եւ գնաց, հալելույա։ Ամեն։ Այսօր ամենակարևորը մենք ինչ անենք, լսենք, խոնարհվենք ու գնանք։ Ոչ թե միայն լսենք ու խոնարհվենք, այլ գնանք։ Եթե Մովսեսը քաջ աներ Աստծո ծրագրերի մեջ, ամեն, նա հաճելի չէր լինի Աստծուն։ Երբ նրա հաճությունը տեսավ Աստված, երբ որ նա ամեն ինչ արեց Աստծո խոսքի համեմատ։ Փառք Հիսուսին։ Մի անգամ սխալվեց, այդպես սխալի պատճառով չմտավ երկիրը, որը որ խոստացված էր, հալելույա, ամեն։ Մենք իրանք չունենք մի փոքր անգամ սխալվելու Աստծո խոսքից եւ շրջվելու, որտեղ այն ինչ որ ասվել է այսօր կատարվելու է, հալելույա, ամեն։ Ով գիտի որ Աստված ասել է, որ իրան հավատացողը երբեք չի ամաչի։ Ամեն։ Ամեն։ Այսօր շատերը խոսում են գիտես արժանապատվության մասին, որ մեր արժանապատվությունը կա
քսեցինա, ոչ մեկը չի կարա Աստծո զավակի արժանապատվությունը գցի, եթե ինքն իր տեղում է։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Ամեն, որտեղ մենք Աստծո համար կանք ու կլինենք, հալելույա, իրան հաճելի և իրան գործերը կատարող մարդիկ, հալելույա։ Գիտես ամբողջ մի Իսրայել գերության մեջ էր գտնում այդ ժողովուրդը 3 միլիոնից ավել և Աստվածի ծրագրով, ամեն, մեկի խոնարհությամբ ինչ արեց ամբողջը ազատեց, հալելույա, և ես հավատում եմ մեկը մեզ ու դու ենք, հալելույա։ Շունարի կողքին ասար, այդ մեկը ես ու դու ենք, որ մենք խոնարհվելու ենք Աստծուն և մենք երկիրը ազատել ենք, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն, դրա համար ես շատ կարևոր է մեր աղոթները, ճիշտ աղոթները, Աստծո հետ մոտենալը և Աստծո կամքը կատարելը, հալելույա, որպես մենք հաճելի ունենք Աստծուն։ Փառք Տիրոջը, հալելույա։ Եվ Մովսեսը վեր գնաց Աստծուն և Յոհան կանչեց նրան սալից ասելով, այսպես ասի Հակոբի տանը և իմացրու Իսրայելի որդիներին, դուք տեսաք ինչ որ արի եգիպտացիներին, հալելույա, ասա աշխարհը պարտվելու է, թշնամին պարտվելու է, և մենք տեսնելու ենք մեր Աստծո գործերը, որը մեր համար Աստված անելու է, հալելույա, ասա Աստված իր ժողովրդի համար պատերազմելու է։ Եվ այսօր, եթե նա պատերազմեց, ապա ոչ ոք չի կարա կանունի։ Աշխարհի բոլոր զենքերը չեն կարա նրան դիմակային, հալելույա։ Դու հավատում ես, որ չկա մի զենք աշխարհի մեջ, որ Աստծուն դիմակայի, հալելույա։ Եվ Աստծո խոսքը այսօր կատարվելու է։ Ես հավատում եմ մեր երկրի փրկությանը, ես հավատում եմ, որ մեր երկրի կլինի օրհնված, որտեղ ոչ թե մենք ամիջում ենք, այլ օրհնում ենք։ Օրհնի, առավոտ վերեսկենում, օրհնի Հայաստանը, օրհնի Աստվածը, օրհնի ժողովրդին, օրհնի քո հարևաններին, օրհնի քո բարեկամներին, օրհնի քո շենքի բոլոր ժողովրդին, օրհնի Հայաստանի բնակու բոլոր բնակիչներին, հալելույա, եւ դու տեսնես, որ մտնոլորտը փոխվել է, եւ դու հաղթանակ ես ունենալու, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ես կարծես տպավորությունա սաղ չարացածան մեկը մեկին չարա, գամենում անիցքներ, գիտես ես ամենը չարիցա, բարին հաղթում է, բարին հաղթում է, բարին հաղթում է, հալելույա։ Հալելույա։ Եվ տեսեք ինչ ասում, և ձեզ արծվի թևերի վրա տարի, և ինձ մոտ բերեցի, հալելույա։ Փառք Հիսուսին, ասա Աստված ինձ, արծվի թևերի վրա վերցրած, բերել է իր մոտ, դու հավատում ես, որ Աստվածը քեզ բերել է իր մոտ, ես այսօր շատ մարդիկ շատ բաներ գործվեցին, որովհետև երբ որ արծիվը եկավ իրանք չնստեցին այդ թևերի վրա։ Դու այստեղ ես։ Երբ որ Աստված այդ արծվին ուղարկեց, նրանց բերելու իր մոտ, նրանք չնստեցին։ Ով է մեղավոր։ Այսօր դու հաղթել ես։ Այսօր դու նստել ես այն արծվի թևերի վրա, որ Աստված ուղարկել է քո հետևից, և նա քեզ բերել է իր մոտ։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ բերեցի ինձ մոտ, հալելույա։ Եվ հիմա, եթե իրավի ձայնը լսեք, դու այստեղ ես։ Լսում եք ինչ ասում Աստված, ոչ թե իմ ձայնը, այլ իր ձայնը։ Եթե դու լսեք այսօր Սուրբ Հոգու ձայնը, հալելույա, փառք Հիսուսին։ Գիտես շատ ձայներ կան աշխարհում, բայց կա մի ձայն, որ մենք չպիտի տարբերենք։ Ամեն։ Մենք չպիտի մոռանանք այդ ձայնը, որը որ երկնքից հնչել է մեզ համար, մեր փրկության համար։ Փառք Հիսուսին։ Ասա մի ձայն, որ ժամանակին խոսած, դա ինձ կյանք տվեց։ Եվ այսօր այդ կյանքը մեր մեջ է, հալելույա։ Փառք Տիրոջը։ Տիրոջ հզոր ներկայությունն այստեղ։ Մենք այսօր լավ ժամանակ ենք ունենալու, հալելույա։ Ամեն։ Ո՞վ հավատում որ լավ ժամանակ ենք ունենալու։ Գիտես ամեն լավ բան ուրախանում ենք։ Ամեն մի փոքր լավ բան եւ մենք ուրախանում ենք։ Եվ դասում ենք գիտես վատ բաներ լսել։ Ձևա թե ձև չի։
Եվ որ մարդիկ սկսում են գիտես վատը, արեք վատը խոշ շրնենք, արեք լավատես լինենք, արեք հավատանք, ամեն, ասա հավատը, չտեսնված հավատություն, եթե ասված ծրագիր ունի Հայաստանի համար, որ մեզ ես հավատում եմ, որ նրա ողերից մի սանձի մետր անգամ չի թշնամի։ Ամեն։ Փառք Տիրոջը, հալելույա։ Դուք գիտեք, որ մենք քաղաքականությամբ չենք զբաղվում ենք հոգևոր գործով եւ մեր գործը հավատալն է, հալելույա։ Ամեն։ Ասա քրիստոնյայի գործը հավատալն է։ Ամեն։ Հալելույա։ Ամեն։ Եվ երբ որ մենք իսկապես կհավատանք Աստծո խոսքին եւ Աստծո ծրագրերին, ապա մենք կտեսնենք նաեւ արտանետերը, հալելույա։ Հիմա հավատացի դրա համար խոսեցի։ Ես հավատում եմ դրա համար խոսում եմ։ Ամեն։ Հալելույա։ Եթե իրավ հիմա իմ ձայնին լսեք եւ իմ ուխտը պահեք, այն ժամանակ դուք ինձ համար, հալելույա։ Լսում եք սիրելիներս, սեփական ժողովուրդ կլինեք։ Հալելույա։ Ես այսօր իմ ամբողջ աղոթները ուղղված են ասում մենակ մի բանի համար, Տեր իմ Աստված, երբ որ մեր հայ ժողովուրդը կլսի քո ձայնը եւ դառնա քո սեփական ժողովուրդը, ու դու պատկերացնում եք, որ Աստծո սեփականությունը ինչ որ մեկը ուզենա ինչ որ բան անի։ Դուք ստեք։ Ամեն։ Ասա սատանա Հիսուսի մեջ ոչինչ չունի։ Նորից ասա սատանա Աստծո ժողովրդի մեջ ոչ մի բան չի ունի։ Ու այսօր ինչքան լավ կլինի այն լավ լուրը, երբ որ լսենք, հեռուստատեսությունով, իրենց ինտերնետով խոսվում է, որ մենք լսեցինք Աստծուն, մենք սկսեցինք բարի լինել, մենք սկսեցինք սիրել մեկս մյուսին, մենք սկսեցինք օրհնել մեկս մյուսին, հալելույա։ Գյուղը գյուղին, քաղաքը քաղաքին, մարդը մարդուն, ամեն մեկը, հալելույա։ Ամեն։ Ոչ թե ամեն մեկ իր շահետից գնա, այլ ամեն մեկը գնա Աստծո շահետից։ Իսկ Աստված միաբանության Աստված, հալելույա։ Եվ մեր խնդրվածն Աստված միաբանի Հայաստանը, միաբանի մեր երկիրը, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Ասա Աստծո հոգու մեջ ոչ հրյա կա, ոչ հույն կա։ Ոչ կին կա, ոչ տրամնակ կա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Դրա համար մենք պետք է լցվենք Աստծո հոգով։ Ամեն։ Եվ հիմա եթե իրան ձայն լսեք եւ իմ ուխտը պահեք, այն ժամանակ դուք ինձ համար սեփական ժողովուրդ կլինեք ամեն ազգերից, հալելույա, ասա ես հայ ազգից եմ։ Նորից ասա ես հայ ազգից եմ։ Ասա բոլոր ազգերից։ Եվ այսօր Աստված իր ձայնը լսել է տալիս մեզ, որպես հայ։ Որտեղ իմն է բոլոր երկիրը։ Ուրախ չեք դու։ Ամեն։ Աստծո ուրախ։ Ամեն։ Ես երկիրը ասում եմ։ Այսօր շատերը մտածում են գերտերությունների մասին, հա։ Ես մեծ այն, մեկ կողմներ, մյուսը կողմներ, գիտեք, ասում եմ, երկիրը իմն է։ Ամեն։ Եվ այդ դուք եք ինձ սեփական ժողովուրդն եք։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ու այն երկրի վրա որ ազգերը ապրում են, էլի ումը կլինի իմ ասումը։ Ամեն։ Ինքն է ասողը։ Ով հավատում որ ասողը ինքն է։ Ամեն։ Միթե Աստված ստեղծեց, հենց այնպես Աստված ստեղծեց, ինքն էլ ասում է ոնց լինի։ Ասում է կամ լինի, ասում է արևի դուրս արի, արևը դուրս արի։ Դուրս ես, դու գիտես որ Աստծո խոսքով արևը դուրս գալի։ Աստծո խոսքով մայր է մտնում։ Աստծո խոսքով լուսինն է գալի։ Աստծո խոսքով ամեն բան կատարվում է, հալելույա։ Աստծո խոսքով քամիները փչում են։ Ամեն։ Դուրս ես։ Հիշում եք որ հրեշտակներին կանգնեցրել ասում են բռնեք քամին, չթողեք որ փչի։ Աստվածը ամեն բանի Տերը եւ նա է բռնում ամեն ինչ։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Ես ասին այսօր որ քամիներն ու փոթորիկներն են իրան հնազանդում են։ Հիշում եք աշակերտներին։ Ամեն։ Ո՞ր հիշում եք պատմությունը երբ որ նավի վրա ասում են քեզ հոգսը չի տեր որ կործանվում են։ Նա մի խոսքը ամեն բան հանդարտեցրեց։ Այսօր նրա խոսքը կարա Հայաստանում բերի բաղություն։ Հալելույա։ Փառք Աստծո։
Փառք Տիրոջը։ Դասեմ ակնիասին շտաբումի Պենտեկոստն է, դրա հետ հալելույա, շատ կարևոր է, որ Հայաստանում նույն բանը կատարվի, ինչ-որ Աստծո ձեռքերի մեջ կատարվում է, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ո ասում այսօր դառնա Աստծո սեփականությունը։ Ամեն։ Ես արդեն դառել եմ իր ասել։ Այո, ամեն։ Եվ դուք ինձ համար քահանաներ թագավորություն եւ սուրբ ազգ կլինեք։ Սրանք են այն խոսքերը, որ Իսրայելի որդիներին պետք է ասես, հալելույա։ Ամեն։ Ասա Աստված ընտրել է, որ մենք սուրբ լինենք, արդար լինենք, բարի լինենք, հալելույա։ Փառք Տիրոջը։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Եվ շատ կարևոր է, որ մենք այսօր կարողանանք վայել Տիրոջ բոլոր խոսքերը մեր կյանքերի մեջ։ Ես որդորում եմ սիրելիս, ջուրջ եմ ասում։ Երբ որ առավոտյան վեր ես կենում, առաջի խոսքը թողնի, ես օրհնում եմ Հայաստանը։ Օրհնում եմ այս սահմանները։ Ու գիտես ինչ ես անում դու դրանով օրհնություն ես հռչակում կողի վրա, անեծքը քանդվում է, պաշտպանությունը Տիրոջ, պաշտպանությունը հրեշտակների, նրա արյան պաշտպանությունը թող գա մեր երկրի վրա, հալելույա, որից սարսափում է Սատանը։ Փառք Տիրոջը, հալելույա։ Ամեն։ Այսօր շատ բաներ կան, որ մենք չենք հասկանում, ու չենք ուզում հասկանալ, բայց Աստված հասկացողություն է տալի, որպեսզի մենք հասկանանք։ Երբ որ մենք հասկանում ենք, սկսում ենք ճիշտ վարվել։ Երբ որ մենք հասկանում ենք, սկսում ենք հավատալ։ Անհասկ մարդը չի կարող հավատալ։ Պետք է հասցնի ամեն մեկի ճշմարտությունը։ Դու ճշմարտությունը հասցնող մարդ պետք է դառնաս։ Ամեն։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա ես ճշմարտությունը հասցնող մարդ պետք է դառնաս։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ եթե դու սկսես արդեն ճշմարտությունը հասցնել մարդկանց, օր-օրի վրա ամեն բան կփոխվի։ Օր-օրի մեր երկիրը կգնա առաջ, ոչ թե հետ, հալելույա։ Գիտես ինչն է ցավալի, երբ որ դու տեսնում ես անտարբերությունը, Աստված անտարբերությունը չի ընդունում։ Մի եղի անտարբեր, այն ամենի համար ինչ-որ կատարվում է։ Ամեն, Աստծո խոսքը ասում է լացողի, լացի, ուրախացողի, ուրախացի, հալելույա։ Ես գիտես այնքան մեծ ցավում ապրում շատ բաներ, որ տեսնում եմ, որ գիտես չի վայելնում եւ հարիվ չի, որ մարդ այդպես վարվի այս ժամանակների մեջ։ Փառք Հիսուսին, ամեն։ Այսօր մեր ծնկի գալու օրն է, այսօր մեր աղոթքների օրն է, որ մենք ամեն ժամանակ աղոթենք մեր երկրի փրկության համար, աղոթենք մարդկանց համար, մեր ժամանակը տրամադրենք Աստծո խոսքը հռչակելու համար, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Արեք բացենք Հովհաննես 14-րդ գլուխ։ Առաջին խոսքում ասում է. ձեր սրտերը թող չխռովեն։ Դու այստեղ ես, դու տեսնում ես ինչքան խռովություն ա դառնում։ Ամեն մի բան կարդալուց դու զգում ես, որ խռովություն ա եղել քո մեջ։ Երբ որ դու ինչ-որ մի ինֆորմացիա ես ստանում, խռովում ես։ Բայց Աստված, Աստծո խոսքը ասում է, ասա Հիսուսն ասել, որ մենք չխռովենք, որ ոչ ոք չկարողանա մեզ խռովեցնի, ոչ մեկ չկարողանա, գիտես, բարից շեղի, մենք բարի պետք է լինենք, հալելույա, գթած և ողորմած, ինչպես որ նա է, ով ասում նմանվել Հիսուսին, ես ուզում եմ նմանվել Հիսուսին, ես շատ եմ ուզում նմանվել Հիսուսին, ես փափագում եմ և ջանք եմ անում նմանվել, բայց ես մարմնի մեջ եմ, մարդ եմ, հալելույա, գիտես ասում եք, Պողոսն ասում է լավ է ինձ համար որ գնամ, շատ լավ է որ գնամ, բայց իմ մնալը ձեր համար է լավ։ Գիտես, եթե դու իսկականից Աստծո մարդ ես, դու պետք է լավ լինես մարդկանց համար։ Քո շենքի համար, քո քաղաքի, քո գյուղի համար, հալելույա։ Քո մնալը պետք է պտղաբեր լինի, փառք Հիսուսին։ Երկրի վրա քո մնալը պետք է պտղաբեր լինի, փառք Հիսուսին։ Հալելույա։ Գիտես, ինչ-որ բան կա, որ ուզում է խանգարի, բայց չի կարող խանգարի Աստծո ծրագրին։ Ասա ոչ մի բան, որ Աստծո ծրագրին չի կարող խանգարի։ Ու եթե Աստված ասել է այդպես է լինելու է։ Այսօր ուզես թե չուզես, մեկը լինելու է։ Մենք ուզենք կռիվնի, թե չլինելու է, դեր ասել է լինելու է։
շարժեր են լինելու, մահ տարաժամեր են լինելու, ամեն բան լինելու է, հիվանդություններ են լինելու, այդ ամենը լինելու է, բայց դու չխռովեք։ Չվախենա։ Ես սիրո մեջ վախ չկա։ Ես սիրում եմ Հիսուս քեզ։ Ես սիրում եմ քեզ։ Ամեն։ Իսկ մեջ վախ չկա։ Փառք Տիրոջը, հալելույա։ Տերը այստեղ է, թող Տերը օգնի քեզ, զորացնի, փայլեցնի դերս քո վրա, բարձրացնի քեզ ոգու մեջ, հալելույա, Սուրբ Հոգի ջան, շնորհակալ եմ քո սուրբ ներկայության համար, որ դու այստեղ ես, հալելույա։ Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք։ Աստծուն հավատացեք եւ ինձ հավատացեք։ Ո՞վ հավատում Հիսուսին։ Ահ Հիսուսի, ո՞վ հավատում Հիսուսին։ Yes. Amen. Amen. Նայ։ Ես մի բան ասեմ, հա, սենց Տերը միշտ խոսում է ձեռքերի մասին, չէ՞։ Օգնեք քո ձեռքի աշխատանքը, բացացեք ձեր ձեռքերը, հալելույա, փառաբանելուց բացացեք երկինք, հա, երկը պագելուց բացացեք, ամեն ինչի մեջ ձեռքները հաշվի առնեք, որովհետև ձեռքը շատ կարևոր է, եթե Աստծո խոսքն է խոսում, հալելույա, ու եթե ասում է Աստծուն հավատացեք ու ես բարձրացնում եմ ձեր այսքան, նշանակում եմ հավատք այսքան։ Ուստեղ ես։ ամեն։ Եթե ես բարձրացնում եմ այսքան, ուստենց եմ անում, հալելույա, ես հավատում եմ քեզ, Տեր։ Ես ինչ եմ անում, ես բռնում եմ։ Ամեն։ Գիտես, սես մի հատ հետաքրքիր բան կա, հա։ Ամբողը ու Հիսուսը կանգնած ամբողի մեջ ու ճանապարհ չկա իրան մոտենալու։ Ինչ ես անել։ Ստենց ես անել։ Որ իմանչ թե և ուժապ է։ Ասան ուժապ է, որ այդ ամբողին բրթելով, է ձվան է, ինչով ես բրթելով։ Ասա ամբողը ինձ ձերքելով, ես կողմ են կողմ են հասնել, ու ես հասնել եմ Հիսուսին ամեն։ Հալելույա, փառք Գիտես ես ես շախսի որից զգում եմ հոգին ատանում դրան, հալելույա, ոնց ես հասնելու, եթե կեզ ինչ-որ բան խաղարնա, կանգնելու ես, հա, ասա ես ունեմ ձերքեր, որոնք օգտագործելու է Աստծո կողմից, և ունեմ ոտքեր, որոնք էլի օգտագործելու է Աստծոն, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, հալելույա, Տիրոջ հոգին այստեղ։ Amen. Amen. Իմ հոտան մեջ շատ բնակարաններ կան, ապա թե ոչ ես ձեզ կասեի, գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու։ Եվ եթե գնամ, և ձեզ համար տեղ պատրաստեմ, դարձյալ կգամ և ձեզ ինձ մոտ կառնեմ, ուր որ ես եմ դուք եք լինեք։ Հալելույա։ Ասա Աստված խոսք է տվել, որ ուր ինքն է, Հիսուսը խոսք տվեց, ուր ես եմ, գամ եմ ձեր հետևից, ուր ես եմ, ընդե դուք եք լինեն, ձեզ երկնքում, Տերում եմ, հալելույա, ուր որ ես եմ, այնտեղ դուք կլինեք, ու խոսքը մի դեր ասում է, գիտեք, որտեղ որ ես եմ այնտեղ կլինի իմ պաշտպանը։ Ով այսօր ուզում Աստծուց պաշտպան ստանա։ Գիտես, աշակերտները երբ իրենց պաշտոնները ստացան, գիտեք, երբ սկսեց գործել իրենց վրա դրված պարտականությունները։ Պենտեկոստեի օրը։ Դու այստեղ ես։ Պենտեկոստեի օրը սկսվեց իրենց ծառայությունը, որտեղ միջև է կար բախ։ Կար, գիտես, մի հատ մթնոլորտ էր, որ հնը իրան բանի մեջ էին ստած։ Չէին հասկանում ինչ ակատարում, ինչ պետք է լինի, ով պետք է ասի, այսօր շատերը սպասում են, որ մարդը պետք է ասի, մի սպասի, որ մարդը պետք է ասի։ Ամեն։ Իրանք էլ իրանց որոշումով, ինչ որ բաներ էին ուզում անեին, մարդ էին ուզում ընտրեին, բայց եկավ Սուրբ Հոգին։
Որ եկավ Սուրբ Հոգին, ամենով փոխվեց։ Ու եկեղեցին այնտեղ նա, որտեղ ամեն օր, դուստես, ամեն ժամ, ամեն վայրկյան, գալիս է Սուրբ Հոգին եւ անում անեց ոնց որ ինքն է ուզում։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Նորից ասա փառք Հիսուսին։ Դա չես ասում։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Արի բարձր ծափարի։ Թոմասը նրան ասեց, դե, մենք չգիտենք թե որտեղ ես մնում, այսօր շատերը չգիտեն, դու գիտես որ շատերը չգիտեն։ Եվ ինչպես կարող ենք ճանապարհը գիտենալ։ Այսօր տարիներով, ես գիտես մարդիկ են տեսել, որոնք տարիներով եկեղեցին գալի, բայց չգիտեն։ Չգիտեն ով Այսուսը, չգիտեն ուր են գնում, չգիտեն ինչ են անում։ Տեսել ես այդ ձերի մարդկանց։ Ես տեսել եմ։ Ես տեսել եմ, որ մարդիկ տարիներով, շատ երկար տարիներով գալիս են, բայց չգիտեն ուր են գնում։ Ասա կա կանոններ, որոնք Աստված տվել է, որ այդ կանոններով միայն, և միայն իր միջոցով կարան գնում։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հիսուսը նրան ասեց, ես եմ ճանապարհը։ Հալելույա։ Եվ ճշմարտությունը, եւ կյանքը։ Եվ ոչ ով չի գալիս հոր մոտ, եթե ոչ ինձանով, եթե ինձ գիտենայի, իմ հորն էլ կգիտենայի, եւ սրանից հետո կգիտենաք նրան եւ տեսաք նրան, հալելույա։ Այսօր որն է, որ մենք ճանաչենք իրան, եւ սրանից հետո կգիտենաք, ով պետք է ճանաչի, չէ՞ որ ես ու դու, հալելույա։ Ասա ես ճանաչելու եմ քեզ։ Հենց այսօր։ Փառք Հիսուսին։ Նորից ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Փիլիպոսը նրան ասեց, Տերս, հայրս ցույց տուր մեզ եւ բավական է մեզ։ Հիսուսը նրան ասեց, այսքան ժամանակ ձեզ հետ եմ եւ ինչ ճանաչեցիք Փիլիպոս։ Հալելույա։ Այսօր շատ ժամանակ մենք ասենք Սուրբ Հոգին խոսած, հալելույա։ Այսքան բան ձեր հետ են, ասա Սուրբ Հոգին սկզբից եղել է, դա ու կլինի։ Ու ասում, այսքան բան ձեր հետ են, որ ինձ չճանաչեցիք, ո՞վ ասում ճանաչի Սուրբ Հոգին։ Ամեն։ Հալելույա։ Ցույց տուր մեզ։ Ու բավական է։ Սուրբ Հոգին ստեղ ասիրելիս, մեր Աստված մեր հետ է, նա մեզ մենակ չի թողել, և նա այստեղ մեր հետ է, հենց հիմա, հալելույա, փառք Հիսուսին։ Չես հավատում, որ ես հոր մեջ եմ և հայրն ինձ անում։ Այն բանը, որ ես խոսում եմ ձեզ հետ, իմ անձիչը չեմ խոսում։ Երբեք քո անձիչ չխոսես։ Դուստես? Եթե Հիսուսը ասեց, որ ինքը իր անձից չի խոսում, մենք առավել ևս իրավունք չունենք մեր անձից խոսել։ Փառք Տիրոջը։ Որտեղ մեզ տպավորություն ա լինում, որ շատ ժամանակ մարդիկ ասում, դե ես այսպես եմ մտածում, քո մտածածը շատ քիչ է։ Դու քեզանից ոչինչ, քո անձից ոչինչ մի խոսա։ Ամեն։ Հալելույա։ Ես իմ անձից չեմ խոսում։ Հալելույա։ Բայց հայրը, որ ինձանում բնակված է, նա է գործում այդ գործերը, հալելույա։ Ամեն։ Ասա այսօր, ինչ որ երկրի վրա կատարվում է, կատարվում է Սուրբ Հոգին։ Ամեն։ Եվ այն գործերը, որոնք այսօր կատարվում են եկեղեցու մեջ, դա կատարվում է Սուրբ Հոգու միջոցով, հալելույա։ Հավատացեք ինձ, որ ես հոր մեջ եմ և հայրն ինձանում է։
Ապա թե ոչ իսկ այն գործերի համար հավատացեք ինձ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացողը այն գործերը, որ ես գործում եմ, նա էլ կգործի, եւ նրանցից էլ ավելի մեծ բաներ կգործի, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Ու այսօր ես հավատում եմ երկից տրված խոսքը, այս խոսքը, որ Տերը ասում է, ինձ հավատացողը այն գործերը, որ ես գործեցի, ինքն էլ կգործի։ Հալելույա։ Մենք գործել ենք Տիրոջ գործերը։ Ամեն։ Որտեղ իմ հոր մոտ եմ գնում, եւ ինչ որ էլ խնդրեք իմ անունով այն կանեն, որ հայրը փառավորվի որդուը։ Փառք Հիսուսին։ Ամեն մեր խնդրվածքի պատասխանը ստանալուց Աստված փառավորվում է։ Ամեն, ամեն։ Ամեն։ Եթե իմ անունով մի բան խնդրեք ես կանեմ, եթե ինձ սիրում եք իմ պատվիրանքները պահեցեք։ Հալելույա։ Ո՞վ ասում Աստծո պատվիրանները պահեն։ Ամեն։ Ամեն։ Դժուրանի կողքին ասա, ես քեզ անչափ սիրում եմ։ Ձեզ անչափ սիրում։ Ամեն, ամեն։ Ամեն։ Եվ ես հորը կաղաչեմ։ Այստեղ ես պատվիրանները պահել, և ես հորը կաղաչեմ։ Ամեն։ Պատվիրանները պահել, և ես հորը կաղաչեմ։ Դու այստեղ ես, գիտեք սիրելիներս, այնքան ուժեղ է Տիրոջ ներկայությունը հիմա պատվիրանները պահել, և ես հորը կաղաչեմ։ Ով հավատում որ Հիսուսը իր բարեխոսն է։ Ամեն։ Դասը մարդը որ հավատում որ Հիսուսը իր բարեխոսն է։ Այո եւ ամեն։ Պատվիրանները պահել, և ես հորը կաղաչեմ։ Հոր աչում նստա, մեր Տերը ասում է, պատվիրանները պահի, և ես հորը կաղաչեմ քո համար։ Փառք Հիսուսին։ Եվ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ հավիտյան, հալելույա։ Ով ասում, որ Հիսուսի կողմից ու հատված ծրագիրը Սուրբ Հոգու միջոցով գա կողմ իր համար։ Ամեն։ Ամեն։ Եվ ես հորը կաղաչեմ, և մխիթարիչ կուղարկի ձեր հետ կմնա հավիտյան, հալելույա։ Նա մեր հետ է։ Բայց պատվիրանքները պահեցեք, և ես հորը կաղաչեմ։ Գիտես այնքան հետաքրքիր ենք սրտի մեջ հիմա Տերը շարժվում, հալելույա, պատվիրանը պահի, պատվիրանը պահի։ Գիտես մի կորցրի պատվիրանը։ Ամեն։ Եթե դու ուզում ես, որ քո աղոթքդ պատասխանի, եթե ուզում ես Տիրոջ ողորմությունը գտնես, եթե ուզում ես օգնություն գտնես, պատվիրանը պահի և Հիսուսը խնդրի հորը։ Քո համար։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Ես այսքան բաներից հետո դեռ աշակերտները լիարժեք մտած չէին այն ծրագրերի մեջ, որ Աստծո կողմից տրված է։ Նրանք դեռ չէին հասկանում։ Գիտես, երբ որ Հիսուսը հարություն էր արել, հարության ժամանակին, երբ որ երևացավ, դեռ նրան անհավատությամբ և թերահավատությամբ էին լցված։ Բայց երբ որ Սուրբ Հոգին եկավ, եւ այսօր Սուրբ Հոգին եկել է։ Ամեն։ Այսօր օրն է։ Եվ եթե դու ուզում ես լցրես, այսօր մենք աղոթելու ենք, հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Եվ ինչ որ խնդրեք, հալելույա։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանքները պահեցեք։ Այո, ամեն։ Հա, Տեր ջան, սիրում եմ քեզ, հալելույա։ Բայց երբ որ նկատմամբ գիտես շատ ինքը լավ չի։ Հիսուս ասա սիրի։ Դե քեզ շատ է սիրում։ Պատվիրանն է, սիրի կոնկերոջ է պանցիկես։ Դե դեցին մի քիչ արի քննարկելու հարցը։ Գիտես ինչքան մարդիկ են քննարկում այդ հարցը, սիրեմ թե չսիրեմ։ Հա, ես գիտես այն լյուբից մի լյուբից տեսել եք որ ասում է սիրել չսիրել, հետո վերջում դանսը չէ, բաննակաշնա չսիրել, չէ ուրեմն չեն սիրի։ Գիտեք մի է ձերի բաներով զբաղվել։ Եթե Աստված ասնա սիրել, դրան ոչ մի բան մի թողը որ հանգարի։ Ամեն։ Ոչ է ձեր մտածմունքներում մտածեք սիրել թե չսիրել։ Եթե Աստված ասել, ուրեմն ես սիրել եմ։ Եթե Աստված ասել, ես ներելու եմ։ Եթե Աստված ուզում է, ես անելու եմ։ Հալելույա։
Փառք Հիսուսին։ Նորից փառք Հիսուսին։ Հալելույա։ Որ մնաց ես հետ հավիտյան։ Ասա ամեն օր։ Սուրբ հոգի։ Մեր հետ ա։ Մինչև հավիտյան։ Ճշմարտության հոգի։ Շուրայի կողքին տասա ճշմարտության հոգի։ Այստեղ։ Եվ ոչ մեկ սուտ չի կարած։ Ամեն։ Ճշմարտության հոգի մեր մեջ ա եւ ոչ մեկ սուտ չի կարած։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Լավ չէ։ Լավ որ սուտ չեն կարած։ Ես սրոն ավիմանա որ ճշմարտության հոգի եկեղեցում է։ Ուսում մի ասա, որտեղ դու ճշմարտության դեմ սուտ չես կարող։ Իրեն շատերն էին գնում բռնում, որ կան Հիսուսի նկատմամբ սխման վկայություններ կան։ Լուսես։ Ասա սուտ վկայությունները Աստված կանտելու է։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Փառք Իրեջը։ Հալելույա։ Որի նամսը աշխարհս կարող չի ընդունել։ Աշխարհի մարդիկ չեն կարող ընդունել։ Որ չի տեսնում նրան եւ ոչ ճանաչում նրան։ Իմ ամենակարևորը ասա ինձ Աստված արտոնություն է տվել։ Եկեղեցու։ Ասա եկեղեցու, նորից բացր ասա եկեղեցու։ Աստված ինձ արտոնություն է տվել ճանաչելու մեկին ով հաղթող է դեմ ոչ մեկ չի կարող որտեղ ինքը մեծ է աշխարհի մեջ եղողից բայց դուք նրան ճանաչում եք որտեղ ձեզ մոտ է մնում եւ ձեզ հետ կլինի Ամեն, ամեն։ բայց դուք նրան ճանաչում եք ինչ բնութագիր ես տալիս մարդուն իմանալով որ նա սուրբ հոգով լցված է թե լցված չի հարց եմ տալի ոնց բնութագիր ես ոնց կճանաչես սուրբ հոգում հա մարդու մեջ հիմա արեք սենց չէ սուրբ մարդիկ կան սուրբ հոգով մկրտվել են հանելը բայց այդ նա չարություններ են ամասնս վաստով սուրբ հոգին իրավ չէ բայց դուք ինձ կճանաչեք որտեղ ձեր հետ է ու ձեր մեջ Հալելույա թող բարոյական ուղղը ով ասում սուրբ հոգով որ ամբողջությամբ Տիրոջ իրես կերպարը սկսի աշխատել նոր մարդը ասա նոր մարդ ստեղծի մեջ Սուրբ հոգով լցված Սուրբ հոգու ձայնը լսող Սուրբ հոգուց առաջնորդվող նոր մարդ ստեղծի Հալելույա Փառք Հիսուսին Ամեն Այսօր տոն է ծնկության այսօր տոն է դեպ երկով Հələ բերեք նեմ համիկնեն Ռոհար կուրի կուրա Հալելույա Փառք Հիսուսին Տերն այստեղ է, Տիրոջ հոգին այստեղ է Հալելույա Փառք Տեր ջան, փառք եւ միան փառքը քեզ Դու արժանի ես վերցնելու ոչ փառքը, Սուրբի ջան Ես մրկուսուտ ներկայությունը, հալելույա որտեղ քեզ ճանաչում եմ Գիտեմ ով ես դու Տեր, հալելույա լսում եմ քո ձայնը Քեզ անտորով եւ քեզ մոտ միայն Հիսուս ջան
Hallelujah. Harika ki berekettir. Hallelujah. Olur gitti. Harika locha. İnsan daha açı Alex harika parçası be. Ben. Var mı gari kodu? Gerçekten değil asla. Mart Iisus Teo înțeles valori, ele hamele șunteni dulce ca fameni post ordăciuna, ele să mentie kengetie te hameli haleluya. Mart diroce, nenguliete lumei. Oči cina că mi a amen, oči. Nu se sună ghirare. Ձեզ ոչ չեն թողնի։ Այո, ամեն։ Դուք ասել եք, ասեմ ատոր որ բան։ Հա։ Ես ոչ եմ, բայց Աստված ինձ ոչ չթողեց։ Ամեն։ Ես գործեցի որում օրը, որ բացամ, բայց Աստված ինձ ոչ չթողեց։ Նայր Տերը, նայր Հայրը։ Երգային հալելույա։ Մի փոքր ժամանակ եւ աշխարհն չի տեսնի ինձ, բայց դուք կտեսնեք ինձ, հալելույա։ Ո՞վ տեսնի Հիսուսին։ Հալելույա։ Որտեղ ես կենթանի եմ եւ դուք կենթանի կլինեք։ Այն օրը դուք կճանաչեք, որ ես իմ օր մեջ եմ եւ դուք ինձանում եւ ես ձեզանում, ով որ իմ բախիրանքներն ունի եւ նրանց սպանում են այն սիրով։ Հալելույա։ Եվ ինձ սիրողն իմ հորից կսիրվի, և ես կսիրեմ նրան, և ինձ կհայտնեմ նրան, հալելույա։ Աս Աստված, որ սիրում է, նրան էլ հայտնում է։ Ով հավատում, որ Աստված սիրում է իրան։ Կաստ է ման, որ հավատում է, որ Աստված իրան սիրում է, հալելույա։ Բարդ Հիսուսին։ Աստված ասում է, ով որ սիրում է, նրան էլ հայտնում է։ Եվ այսօր նրա հայտնության օրն է։ Ասա նրա սուրբ հոգու հայտնության օրն է։ Եվ նա կհայտնի քեզ այն ամենը, ինչ որ նա հավատաց նրա քո համար։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Հալելույա։ Այն օրը դուք կճանաչեք, որ ես իմ հոր մեջ եմ
Եվ դուք ինձ անում եւ ես ձեզ անում, հալելույա։ Դուք հավատում եք, որ այդ օրը եկել է։ Ո՞վ հավատում, որ այդ օրը եկել է։ Փառք Տիրոջը։ Ամեն։ Եվ Աստված հայտնում իր սուրբ հոգու զորությամբ, իր սուրբ հոգու առաջնորդությամբ, հալելույա։ Եվ քանի որ այսօր օրն է, այդ հզոր օրվա, ամեն, դարաս ասես Պենտեկոստը, 50-րդ օրը, ասա 50-րդ օրը, ամեն գործից վերջում, ամեն Աստծո խոսքը կատարելուց հետո, 50-րդ օրը եկավ Տիրոջ հոգին, հանգածակի, ես ասում եմ, հանգածակի, և այսօր իմացի, եթե դու Տիրոջ համար ինչ-որ գործ անել ես, այսօր քո օրն է, հալելույա, այսօր քո օրն է, Փառք Հիսուսին, արեք ու ետ վերցնի, հալելույա, Փառք քեզ Տեր ջան, հալելույա, շնորհակալ ենք, քո մեծ ապանն համար շնորհակալ ենք, խնդրում տանքի հոգի, Փառք դու Հիսուսին, հալելույա, Hallelujah. On this day, Veri մասնացնությունը մի ավանիր այստեղ և հանկարծակի երկրքից մի ինչում եղավ սասնիկի չոքամ ու պես և լեցրեց բլոկում նամում նստած էին և այսօր ես հավատում եմ Տեր որ դու կլսնես այստեղ Amen. Hallelujah.